Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում դիտեք մինչև վերջ։ Հանդիմությունը մեկ օրվա դադարից հետո կրկին ոտքի է կանգնել Հայաստանի Հանրապետությունում, շարունակվում է լարված մթնոլորտը։ Արդեն երկար ժամանակ է հանդիմությունը բողոքի ակցիաները իրականացնում, հանդիմությանը միացել են ոչ պետքական և պետքական մարդիկ, ովքեր են ոչ պետքական մարդիկ, ովքեր որ մեղադրվում են տարբեր հանցագործությունների մեջ, և այսօր իրենց հանցանքներից մաքրվելու համար հայտնվել են ընդդիմության շարքերում, պետքական մարդիկ ևս կան, ովքեր որ իսկապես այլ կարծիք ունեն իշխանության հետ, բոլորի կարծիքը բնականաբար մեկ չէ իշխանության գործողությունների մասին, Հայաստանի ժողովրդի մեծամասնությունը կարող է իշխանության հետ ինչ-որ անհամաձայնություններ ունենալ, և որոշները դա դարձնում են պատճառ, որ իրենք պետքա դուրս գան փողոց, բողոքեն և իշխանափոխություն պահանջեն, որոշները մտածում են, որ հնարավոր է իշխանությունը հետագայում ինքնին սխալների վրա արդեն սկսի ուղղվել։ Եվ այս ծանր լարված մթնոլորտում մենք նաև պետք է շուտով Հայաստանում ընդունենք Ռուսաստանի Դաշնության նախագահին և նրա այդ մեկտեղ նաև մի շարք երկրների նախագահների համագործակցության երկրների մասին է խոսքը, ովքեր որ այսօր նաև խոսում են միութենական պետություն ստեղծելու մասին, դա սովետական գաղափարներն են, որոնք ուզում են Պուտինը և Լուկաշենկոն կյանքի կոչել և շարժվել այդ գաղափարախոսությամբ, Ռուսաստանին միացնել երկրներ, և այդ երկրները պետք է ղեկավարվեն Մոսկվայի կողմից, և Մոսկվան պետք է որոշի այդ երկրների ներքին և արտաքին հարցերը։ Հայաստանի համար իսկապես ծանր շրջան է, միգուցե այս պահին Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չհեռանա հանդիմության բողոքների պատճառով, բայց հանդիմությունը մարդիկ է ավակում և փորձում է թուլացնել Փաշինյանի իշխանությունը, և ոչինչ բացառված չէ։ Այն, որ Նիկոլ Փաշինյանը 4 տարի կմնա Հայաստանի վարչապետ առանց հրաժարական տալու, դա իհարկե ոչ ոք չի կարող բացառել, կամ ոչ ոք չի կարող ասել, որ դա այդպես պետքա լինի։ Հայաստանում կա լուրջ խնդիր, մարդիկ ոչ մի ղեկավարի չեն սիրում, և մարդիկ մտածում են հետևյալը, որ բոլորը նույնն են, Հայաստանում ոչինչ չի կարող փոխվել, եթե մարդիկ չգնահատեն երկրի գոնը լավ բաները։ Երկրի ներսում տեղի ունենում լուրջ պրոբլեմ, նաև սրա այդ մեկտեղ ձերբակալություններ, մինչև երբ է շարունակվելու այս խնդիրը ներքին, ոչ ոք չի հասկանում ու չի կարողանում տալ դրա պատասխանը, մարդիկ շարունակաբար մեկը մյուսին են մեղադրում, տարբեր խնդիրներ են փորձում մեկը մյուսի մեջ գտնել, և սա լուրջ պրոբլեմ է մեր հասարակության մեջ։ Երկար ժամանակ է հայ ժողովուրդը չի կարողանում իր տեղը գտնել, 30 տարի մենք քաղաքական խնդիրներ ենք ունեցել, մեր ազգային ժողովում սպանել են երկրի վարչապետին, մեր ճանապարհներին սպանվել են ոստիկաններ, և սպանվել են նաև քաղաքացիներ քաղաքականության պատճառով, և հայ ժողովուրդը պետք է հասկանա, որ ինքը քաղաքականությամբ չպետք է զբաղվի, պետք է ընտրություններին գնա, ընտրություն կատարի, և գնա իր տուն իր գործերով, լինի իր տան ղեկավարը, իսկ եթե ինքը չէր վստահում, ուրեմն պետք է այդ ընտրությունը չկատարեր, իսկ եթե կատարել է, չի կարող մեկ տարին մեկ ինչ-որ փոփոխություններ պահանջել, որոնք ըստ էության անհավանական են։ Եթե Նիկոլ Փաշինյանը հեռանա, գա Ռոբերտ Քոչարյանը, միևնույն է, լավ բան արեց, էլի բողոքելու են, վատ բան արեց, բողոքելու են։ Բողոքը կա, դժգոհությունը կա, ոչ ոք ոչ ոքի չի հարգում, չի վստահում և չի ընդունում։ Սա արդեն ապացուցում է մեկ բան, որ Հայաստանում տապալված է ամեն ինչ, ժողովրդավարությունը դարձել է խեղ կատակություն, և մարդիկ իրականում ոչինչ սկսել են չգնահատել։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն, ինչու է Սերժ Սարգսյանը ձգտում իշխանության, և որն է նրա իրական նպատակը, և նա չի ամաչում, որ իր իշխանության տարիներին աճել են այնպիսի մարդիկ, ովքեր եղել են բանակից թալանողներ, ովքեր որ այսօր մեղադրվում են տարբեր քրեական գործերի մեջ, և Հայաստանի Հանրապետությունից փախել են, որ պատասխանատվության չենթարկվեն, խուսափել են պատասխանատվությունից, նրանց նկատմամբ հայտարարվել է միջազգային հետախուզում։ Նախ մի ամբողջ ժողովուրդ Սերժ Սարգսյանին և իր թիմին մերժեց, դա Ռուսաստանից չէր, դա Ադրբեջանից չէր, դա Թուրքիայից չէր կամ Վրաստանից չէր, դա
Հայաստանի Հանրապետությունում ապրող հայ քաղաքացիներ ոտքի էր կանգնել և մերժում էր Սերժին։ Այդքան ամեն ինչից հետո Սերժ Սարգսյանը իրավունք չուներ քաղաքականությունից խոսելու, այսօր դուրս է եկել փողոց։ Իր թիմի հետ միասին մարդիկ, ովքեր որ մերժված են նույնիսկ իրենց ընտանիքի անդամների կողմից, այսօր հայտնվում են ընդդիմության շարքերում, որպեսի ցույց տան, թե ինչքան ատելություն են իրենք իրենց մեջ պահում հայ ժողովրդի նկատմամբ։ Հանրապետականները ատում են հայ ժողովրդին, և եթե իրենց հնարավորություն տրվի, իրենք ունենան այդ հնարավորություն, իրենք հայ ժողովրդի այրունը խմելու են։ Ժողովրդի մասին մտածող Սերժ Սարգսյանը ունեցել է 10 տարի, որը կարող էր օգտագործել ժողովրդի օգտին, բայց ինքը դա չի արել։ Եթե դա արած լիներ, միգուցե հեղափոխություն տեղի չունենար, բոլորը ապրեին երջանիկ Սերժ Սարգսյանի կառավարման ներքո, բայց եթե տեղի է ունենում հեղափոխություն, արդեն ապացուցվում է գոնե մեկ բան, որ դու վատ ղեկավար ես, և վատ ղեկավար եղած մարդիկ այսօր իրավունք չունեն քննադատել, նույնիսկ եթե իրենցից ավելի վատ ղեկավար է այսօրվանը, իրենք չունեն քննադատելու որևէ իրավունք, քննադատողը թող լինի ժողովուրդը, ոչ թե ինչ-որ մարդիկ, ովքեր որ միլիարդներ ունեն, բայց այսօր խոսում են, թե ժողովուրդը չի կարողանում նորմալ ապրի, թանկացումներ են։ Սերժ Սարգսյանը ունի նպատակ փակել իրական ընդդիմության ճանապարհը, այսինքն մարդիկ, ովքեր որ անկեղծորեն ունեն բողոքելու իրավունք, հիմք, և նրանց կարելի է իրականում լսել և նույնիսկ աջակցել, բայց նրանց շարքերում են հայտնվում մարդիկ, ովքեր որ ժողովրդի արյունը խմողներ են, փողերն էլ ուտողներ են, և այդ ամբողջ հավաքները դառնում է անարժեք ինչ-որ բան, արժեզրկվում է ամեն ինչ, տեղի ունենում մի բան, որ Հայաստանի ժողովուրդը այլևս ցանկություն չունի որևէ մեկին հավատալու։ Իրականում Հայաստանի ժողովուրդ ինչ պետք է անի, ինքը պետք է զբաղվի իր կյանքով, աշխատի, հարստանա և հարստացնի։ Սա է միակ ճանապարհը, որ մարդկանց սոցիալական խնդիրները կլուծվեն, իսկ պետությունը պետք է աջակցի ցանկացած աշխատող քաղաքացու, ցանկացած ձգտող խելացի քաղաքացու, իսկ եթե պետությունը դա չի անում, ուրեմն պետությունը միտված է խանգարել երկրի զարգացմանը։ Բայց հույս ունենք, որ դա չի անի, և մենք այսօր տեսնում ենք, որ նույնիսկ արտադրում ենք անօթաչու թռչող սարքեր, պետությունը պետք է ամեն ինչ անի, որպեսզի այդ արտադրությունը գնալով ավելի մեծ թափ ստանա, և մենք կարողանանք մեր բանակը զինենք հայկական արտադրության զենքերով, նույնիսկ հարգ եղած դեպքում դա վաճառենք բարեկամ երկրներին։ Լինելու են այդ մեծ աղմկահարույց ձերբակալությունները, և Սերժ Սարգսյանի անունը իհարկե չի շոշափվում դեռևս, բայց Սերժ Սարգսյանը մեղադրվում է 500 միլիոն դրամի բենզինի գործի մեջ, այդ գործը դեռևս կանգնած է, ոչ մի բան չբացահայտվեց, ոչ մեկ պատասխանատվության չենթարկվեց։